Բարև, այսօր դեկտեմբերի 10-ը մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օրը եւ այս համատեքստում իրավունքի իրացման տեսանկյունից պետք է կարևորել, որ 1991 թվականին Արցախահայությունը անկախության հանրաքվեին 99% մասնակիցների արձանագրությամբ այո ասեց ինքնորոշման իրավունքի օգտին։ 2006 թվականին 15 տարի անց ընդունվեց Արցախի մայր օրենքը, այդ տարիներից շատ փոփոխություններ են տեղի ունեցել Արցախի ներքին կյանքում եւ արտաքին հարաբերությունների օրակարգում։ Սակայն այս պահին առաջարկում եմ անդրադառնալ բանակցային գործընթացի մերօրյա զարգացումներին, բայց նախ հանդիպել լրագրող Արտյոմ Երկանյանին, ով վերջերս Բաքվում էր Արցախ-Հայաստան-Բաքու լրագրողական փոխայցի շրջանակներում։ Բարև ձեզ, Արտյոմ, ես Լիանան եմ, մենք պիտի խոսենք այսօր Բաքու կատարած լրագրողական փոխայցի մասին։ Սա ձեր երրորդ այցն էր Ադրբեջան։ Այո, պատերազմից հետո երրորդ։ Նախ վերջին այցի տպավորությունների մասին խոսենք։ Ինչ տեսակ, ինչ ներկայացրեցին ձեզ, պատկերացումները այն էին, ինչ պետք էր մատուցվեր չակերտավոր։ Դե եթե համեմատեմ նախորդ այցերի հետ, տարբերություն կա, նախ սա միաժամանակ երկու խմբերի այցելություններ, ադրբեջանցիները Հայաստան եւ Արցախ։ Այսինքն երրակողմ, այսպես անուղղակիորեն կարելի է ասել, քանի որ նաև այցի կազմակերպմանը մասնակցում էր պաստորեն երեք կողմ՝ Հայաստանի, Արցախի արտգործնախարարությունները եւ Ադրբեջանի նախագահի աշխատակազմը։ Այնտեղ, չգիտես ինչու, ոչ թե դիվանագետներին էին վստահել այդ գործը, այլ քաղաքական գործիչներին, եւ անգամ նկատել էի, որ որոշակի խանգ կար Ադրբեջանի դիվանագետների մոտ։ Դա արդեն տարբերություն է եւ ինչ որ բանի մասին երևի խոսում է։ Եթե 2001-ին 7 հայ լրագրողների Ադրբեջանում ուղեկցում էին երկու ադրբեջանցի թիկնապահներ, ապա այս անգամ 3 հայ լրագրողների ուղեկցում էին 12-ից մինչեւ 40 տարբեր վայրերում։ Անվտանգության հարց է, թե քարոշության արդյունքը, որ հանրությանը հայատյացությունը քարոզվում։ Ես վստահ եմ, որ հենց այդ երկրորդի հետևանքն է, այսինքն իրենք իրենց արածի հետևանքից էին վախում, հա, այդ ճշմամանքի քարոզի արդյունքում կարող էին տեղի ունենալ անկանխատեսելի իրադարձություններ եւ ուզում էին երաշխավորություն վստահ լինել, որ դա կարողանան կանխել անհրաժեշտության դեպքում։ Որտեղ հասցրեցիք լինել։ Սավոք հանդիպումները, որոնց ընթացքում հնարավոր կլիներ պարզել սովորական մարդկանց կարծիքը, տեսակետը, շատ սահմանափակ էին, ուղիղ շփման հնարավորություն սովորական մարդկանց հետ գրեթե չենք ունեցել, եւ ընդամենը 3 հանդիպում կար, որոնց ընթացքում կարող էինք իրենց փորձագիտական հանդրության ներկայացուցիչների հետ, ռադիոգների հետ, հասարակական կառույցների ներկայացուցիչների հետ շփվել։ Այսինքն ցանկալի կլիներ հնարավորություններ շփման ավելի շատ լինեին, ավելի շատ ճանաչողական այցելություններ ցույց էին տալիս այն, ինչ իրենց կարծիքով պետք է տպավորություն թողներ մեզ ուրա։ Բայց երբեմն անաբար դա հենց նրա պատճառն էր, որ ոչ թե դիվանագետներն էին պատրաստել այցալ քաղաքական գործիչները, երբեմն մեզ ցույց էին տալիս այն, ինչ կարող է հակառակ տպավորություն մեզ մոտ ստեղծել։ Օրինակ Հեյդար Ալիևի կուլտի մասին իմ պատկերացումները նույնիսկ ավելի համեստ էին, քան իրականությունն էր, հա։ Իհարկե հրաշալի դղյակներ, Հեյդար Ալիևի պատվին կառուցած մսկիտներ, պալատներ, դա գեղեցիկ է, դա վկայում է այն մասին, որ երկում ավելնոր փող կա, բայց մյուս կողմից դա այն է, ինչով քաղաքակիրթ երկրներում չեն հպարտանում, հա։ Նաև նկատեցի, որ այդ շքեղ դղյակների կողքին խորհրդային արտադրության մեքենաներ են, այսինքն սովորական մարդիկ կարծում եմ իմ տպավորությամբ, հա, ապրում են ոչ շատ ավելի լավ, քան Հայաստանում սովորական մարդիկ։ Այո, բայց կային չէ ուղերձներ, այսինքն ուղերձներ կային, որոնք նախապատրաստել էին հայ լրագրողական խմբի համար, այսինքն տտեսական առավելությունն է, հակակարողջության, չակերտավոր կարողջության արդյունքները, բազմամշակութային այդ երկխոսության պայմաններում ապրելու հնարավորությունը։ Գիտեք, անկեղծ ասած, մենք չենք տվել ոչ մի նոր հարց եւ չենք ստացել ոչ մի նոր պատասխան։ Իսկ ազատ եք հարցադրումներում։ Խնդիր չկար, խնդիրն էր, որ մենք չունեինք լիազորություն եւ նպատակ ինչ որ բանակցելու խնդրի կարգավորման վերաբերյալ։ Մենք ընդհանրապես լրագրողներ ենք եւ ոչ ինչ որ համաձայնագիր ենք նախապատրաստում։ Ընդհանրապես մեր նպատակն էր հասկանալ, արդյոք այդ թշնամանքի քարոզը հնարավոր է վերջ տալ այդ քարոզին, արդյոք մեր գործընկերները այնտեղի դիտակցում են, որ դա վնաս է։ Այո։ Նրանց մի մասը մեզ հետ համաձայն է։
Բայց մյուս կողմից նույն այդ լրագրողական հանրության ներկայացուցիչները նաև ասում էին, որ իրենք առաջին հերթին տեղեկատվական պատերազմի զինվորներ են, հետո նոր պրոֆեսիոնալ լրագրողներ։ Այդա մի քիչ մտահոգում էր։ Դե այստեղ էլ նոր բան չկա։ Պարզապես անսպասելի էր, որ դրա մասին հրապարակայինորեն խոսում են, ասում են, այո, մենք զինվորներ ենք եւ երկրորդ հերթին նոր լրագրողներ, հա։ Բայց մյուս կողմից հարցրել է, իսկ եթե ձեր գլխավոր հրամանատարը, հա, զինվորների, եթե դուք զինվոր եք, հա, հանձնարարի, որ վաղվանից դուք ոչ թե հայ թշնամու կերպար ստեղծեք, այլ հրաժարվեք այդ անիմաստ հիմար կարծրատիպերից, հա, եւ նորմալ, հա, մարդկանց ժողովրդների բարեկամության, ասեցին, այո, խնդիր չկա, վաղը մեզ հրամանատարը ասում է, վաղը չէ, սովորանից մենք սկսում ենք աշխատել։ Այսինքն դա արմատացած չի արդյոք այդ թշնամանքը, հայատիացությունը։ Դուք կարծում եք, որ այդքան մակերեսային է ամեն բան։ Ինչպես դա քարոզի արդյունքում ձևավորվեց, այդպես էլ քարոզի արդյունքում կարող է վերանալ։ Ես չեմ ասում, որ դա այդպես լինելու է։ Ես պարզապես փորձում եմ տրամաբանություն գտնել ինչ-որ քայլերում, հա։ Ալի Հասանը, որը գլխավոր գաղափարախոս ներնախագահական աշխատակազմի, հա, հեռացվել է։ Հիմա նոր մարդիկ են նշանակվել, ավելի երիտասարդ։ Ռեբրենդինգ արվում է հաշվով Ադրբեջանը, պատրաստում են նոր խորհրդարանական ընտրությունների։ Ես պարզապես տեսնում եմ, որ ինչ որ բան փոխվում է եւ ինչի մասին է դա վկայում, դեռևս վաղ է գնահատական։ Կարծում եմ մոդելային են փոխվում, բայց գուցե։ Ինչով տարբերվեց այս վերջին հանդիպումը նախորդներից։ Նորը միայն այն է, որ ի տարբերություն նախորդ տարիների այս այցը հնարավոր է։ Բովանդակային իմաստով ոչ մի նոր բան չկար։ Ինքը երևույթն էր նոր, այսինքն եթե 2002 թվականից սկսած, եւ ես կապում եմ դա Ռամիլ Սաֆարովի հետ հայտի պատմության հետ, հա, դրանից հետո ոչ մի նման շփում չէր խրախուսվում, ապա հիմա Ադրբեջանի իշխանությունները համաձայնվել են դրա։ Այդ իմաստով ինքը երևույթը շատ ավելի կարևոր է, քան մեր այդ այնտեղ տեղի ունեցած ռուսների բովանդակությունը։ Տեսեք, ես գիտեմ, որ Մինսկի խմբի համանախագահները տարիներ շարունակ նման ձևաչափի հանդիպումներ անցկացնելու նախաձեռնությամբ հանդես գալիս էին։ Այո։ Հայաստանը դրան երբեք դեմ չի եղել։ Այսինքն, եթե տարիներ շարունակ Ադրբեջանը մերժում էր, իսկ հիմա համաձայնվում է, ուրեմն ես միայն այստեղ եմ նոր բան տեսնում, այլ ոչ թե բանալի։ Իսկ այն, որ Արցախի հանրայինի լրագրողն է, Արցախ ներկայացնում է։ Եվ դա է ամենակարևորը։ Ոչ միայն համաձայնվել է նման ձևաչափի հանդիպմանը, այլ նաև հանդուրժել է մի ձևաչափ, որը ըստ էությամբ ենթադրում է Արցախի մասնակցություն, եւ մեր գործընկերը, որը մեր պատվիրակության կազմում էր, ներկայանում էր այնտեղ որպես արցախյան պետական պետական հերոստանգերության Էդգար Էլբակյան։ Այո, Էդգար։ Իրեն հրաշալի երիտասարդ է, շատ պատվով ներկայացրեց ձեր մեր պետությունը։ Ես առաջարկում եմ նստել եւ շարունակել մեր զրույցը։ Եվ հանդիպումներին դառնանք նորից, տպավորություններից բացի, վերջում լրագրողները ունեցան չեզոք տարածքում Վրաստանում ընթրիկ։ Այո, դա ԵԱՀԿ-ի գործող նախագահի անձնական ներկայացուցի նախաձեռնությամբ էր։ Մեր գործընկերները քաղաքական մարդկանց տպավորություն թողեցին եւ մենք պայմանավորվել էինք, թե ինչպես ենք լուսաբանելու այս այցը, հա։ Պայմանավորվել ենք, նախ ուզում ենք հասկանալ, իրենք հակված են ընդհանրապես լուսաբանել, թե համանապակվելու են այդ, ուրեմն, տեսածը ինչ որտեղ հաղորդելով, բայց պայմանավորվեցինք, որ չէ, մենք պրոֆեսիոնալ լրագրողներ ենք եւ մեր առաքելությունն ենք կատարելու, այսինքն լուսաբանելու ենք, պատմելու ենք մեր տեսածը։ Բայց ստացվեց այնպես, որ իրենք մի քիչ խորամանկ քայլի դիմեցին, դադար վերցրեցին տեսնելու, թե ինչպես ենք մենք լուսաբանում եւ ինչպեսին է արձագանքը։ Չէ, տակտիկական քայլ էր։ Դե արդեն ըստ այդմ որոշեցին, թե ինչպես են իրենք կազմելու իրենց ռազմավարությունն ու հարդավարությունը։ Ոչ բոլոր հրապարակումներում այն հայացքներ, որը մենք նկատեցինք մեր անձնական շփման մեջ, բայց ça կռահելի չէր, սպասելի չէր։ Գիտեք, ես կրկին ասում եմ, երկրորդական է ամենը, բացի մի բանից։ Ադրբեջանի քաղաքական իշխանությունը որոշել է արտոնել նման այց, որը երակողմ է, որը Արցախի մասնակցությամբ է։ Մնացածի մասին խոսելն անիմաստ է, այն իմաստով, որ նոր բան չկա։ Նորը սա է եւ սա լավ է։ Իսկ այն նկարները, որ արդեն նախապես հրապարակվեցին Շուշի, իմ ծննդավայր, իմ հայրենիք։ Ես էլ Բաքվից եմ հրապարակել լուսանկար եւ չեմ թաքցրել, որ դա էլ իմ տատի հայրենիքն է։ Ես էստեղ խնդիր չեմ տեսնում։ Աստված իրենց հետ թող հրապարակեն, դա ի՞նչ է փոխում։ Կարևորը այն է, որ մեր գործընկերները խոստովանում են, որ եթե լինի հրահանգ,
իրենք պատրաստ են այդ հրահանգը կատարել հաճույքով։ Կան մանկության հուշեր Բաքվի հետ կապված։ Ոչ, ես փոքր եմ երբ Բաքվում էի, բայց Բաքուն ոչ այդքան տատիկիս հայրենիքն է, նա շատ փոքր էր երբ լքեց այդ քաղաքը, որքան տատիկիս եղբոր քաղաքը, եւ որտեղ նա կնքեց իր մահկանացուն 90 թվականի հունվարին։ Անհայտ մարդիկ եկան իր տուն եւ դրանից հետո իր մասին ոչինչ հայտնի չէր։ Եվ այս այցի ընթացքում ես իհարկե օգտվեցի հնարավորությունից, ընտրելով օգնել գոնե պարզել, արդյոք այդ մարդը, որը Բաքվում բավական հայտնի մարդ էր մշակութային արվեստի շրջանակներում, արդյոք այդ մարդը ունի գերեզման թե ոչ։ Ես նկատում էի, որ մարդիկ զուտ բարոյական իմաստով փորձում էին օգնել, խոստացել են օգնել գոնե այդ հարցի պատասխանը ինձ։ Հարևանությամբ մենք ապրել ենք, բայց միշտ էլ այդ զգոնության փաստը, սթափության փաստը միշտ մեզ գաստ է պահել։ Գուցե եղել են ժամանակներ, երբ կորցրել ենք այդ զգոնությունը, արդյունքում եղել է այն ամեն ինչ, տեղի ունեցավ Բաքվում, Սումգայիթում, Մարաղայում եւ Արցախյան ազատագրական պարտերազմը ի վերջո, նաեւ Արցախի հանրապետությունը այսօր։ Ի վերջո պատկերացնում ենք, մենք ապրենք հարևանությամբ խաղաղ պատկերացումների այդ ձևաչափում։ Դիք, տարբերություն կա, շատ մեծ տարբերություն, թե ինչ ենք հասկանում խաղաղություն ասելով մենք այստեղ եւ իրենք այնտեղ։ Իրենց պատկերացմամբ խաղաղությունը դա այն է, երբ կրակելու ցանկություն իրենց մոտ չկա։ Իսկ իրենց մոտ կրակելու ցանկություն չի լինի այն ժամանակ, իրենց ասելով, երբ նման հայկական ուժեր այնտեղ չեն լինի, երբ իրենք կվերահսկեն այդ տարածքին։ Այդ իմաստով իհարկե շատ շատ շուտ է դեռ խոսել փոխհամաձայնության մասին, մեր ընկալումները շատ հակասական են։ Դրա համար մենք ամենայն դեպս լրագրողները պետք է խոսենք ոչ թե խաղաղության մասին, դա մեր գործը չէ, այլ թշնամանքի քարոզը վերացնելու մասին, այդ քարոզից հրաժարվելու մասին, վստահության մթնոլորտի վերականգնման համար հիմքեր նախապատրաստելու մասին։ Սա, կարծում եմ, այն է, ինչ բխում է բոլորի շահերից, հա։ Եթե այդպես լինի, շփման գծում ավելի հազվադեպ կլինեն դիպուկահարների կրակոցները եւ ողբերգությունները ընտանիքներում, հայկական ընտանիքներում, ադրբեջանական ընտանիքներում, չէ՞ որ իրենք էլ են դրան շահագրգռված, չէ՞։ Այդ սրա մասին մենք կարող ենք խոսել։ Իսկ թե որտեղ է այն կարմիր գիծը, որից անցնելու ենք, չենք անցնելու մենք, իրենք չեն անցնելու, դա արդեն դիվանագետների գործն է, եւ ես այստեղ որպես լրագրող նույնիսկ իրավունք եմ իշեմ վերաբերում գնահատականներ տալու։ Արդյոք Բաքվում հատկապես հայկականության հետ քնշմարելի էր։ Դե մենք եղել ենք եկեղեցու շենքում, որը այժմ վերադարանի պահոց է, դա արդեն եկեղեցի չէ, քանի որ չկա խաչ։ Ինչ շարունակում են պնդել, թե իբր Բաքվում 30,000 հայ է ապրում։ Իհարկե անհետ է թվեր են, բայց հանդիպումներից մեկի ժամանակ գոնե մեկ հայի հանդիպենք, եթե ապրում են։ Հանդիպումներից մեկի ժամանակ մի լրագրող, որը մինչ այդ որպես հրեա էր ներկայանում, հանդիպումից հետո առանձին զրույցում խոստովանեց, որ հայկական արմատներ ունի։ Դե բայց ինչպես ասում են, Հռոմի Պապից ավելի կաթոլիկ են լինում նման մարդիկ։ Բայց նաև կար մի կարևոր մեսիջ, որ այս ամենում մեր ուժը ինչ որտեղ նաև սփյուռքն է։ Կար նման հարցադրում, որովհետև դուք մեր հայկական համայնքների եւ հանրահռչակ հայրենի եք լուսաբանում ու ներկայացում իրենց պատմությունները։ Այ մի քանի թեմա կար, որի վերաբերյալ մեծ հետաքրքրություն ունեին եւ զգացվում էր, որ անգամ ինձ տպավորություն ունեմ, որ հանձնարարություն կար բարձելու զոնդաժ անելու հողը հասկանալու համար, թե իրականությունը որն է, հա, այդ թեմաներից մեկը, հարցերից մեկը, որը մեզ եթե բոլոր հանդիպումներին տալիս էին, դա սփյուռքի դերն էր։ Ես մոտ կա այդպիսի կարծրատիպ, թե սփյուռքն է խանգարում հայերին եւ ադրբեջանցիներին, հա, ուրեմն խնդիրը լույս է, հա, թե իբր այեթե սփյուռքի գործոնը չլիներ, մեզ ավելի հեշտ կլիներ ցանո լեզու դերնել։ Դե նպատակ չունենք ինչ-որ բանում համոզել, հա, բայց դե բացատրում ենք, որ դա չափազանց հեռու է իրականությունից, եւ հակառակ այստեղ Արցախի ու արցախցիների դիրքորոշումը շատ ավելի կոշտ է, քան անգամ Հայաստանի եւ առավել եւս Սփյուռքի, որտեղ Սփյուռքում օրինակ շատ ավելի մեծ մոբիլիզացիա կա ցեղասպանության հարցի շուրջ, քան Արցախի հարցի շուրջ։ Ես օրինակ իմ գործի բերումով, հա, նկատում եմ, հաշվում եմ Սփյուռքի հայերի հետ կամ 3-րդ սերնդի կամ 4-րդ սերնդի, որոնք շարունակում են պայքարել հայոց ցեղասպանության ճանաչման համար, ամեն ինչ անում են դրա համար, բայց Արցախը դժվարությամբ են աշխարհի քաղաքական քարտեզում գտնում։
Դե բայց Աստված իրենց հետ, թող շարունակեն այդպես համարել, ուցե նույնիսկ դա մեր շահից ավելի շատ բխի։ Ամեն դեպքում հանրությանը ադրբեջանական իրական տիրույթում, իրական կյանքում բացահայտեցիք, թե քարոզի ազդեցության տակ։ Ես չեմ շփվել իրական մարդկանց հետ, ես չեմ կարող օբյեկտիվ տպավորություն ունենալ սովորական մարդկանց կարծիքի մասին։ Իսկ անցորդների, երբ պատահական ուղակի նկարում էիք, ձեզ համար տեսագրում էիք, այդպես հարցադրումներ չէիք կարող տալ։ Շատ քչերն էին կռահում, թե մենք ովքեր ենք, մեզ ուղեկցում էր թիկնապահների մի մեծ թիմ, որոնց դուրը չէր գալիս մեր ինքնուրույնությունը փողոցում, իրենց կարելի է հասկանալ։ Գաղտնիություն, որպես այդպեսին չկար, կար մտավախություն անվտանգության համար, քանի որ երբ մենք Բաքվում էինք, երկու անգամ արտգործնախարարության մոտ բողոքի ցույցեր կազմակերպեցին, Ղարաբաղի ազատագրման կազմակերպություն կոչվող այդ հայտնի խմբավորումը հայտարել էր, որ տապալելու է այս այցը, եւ եթե նախապես ազդարարվեր, եթե բոլորը իմանային, որ այդպիսի հայկական պատվիրակություն կա Բաքվում, ու մենք ավելի պակաս վստահ կզգայինք մեզ այդ քաղաքի փողոցներով քայլելիս, այդ իմաստով հավանաբար մեր անվտանգության նկատառումներից էր, հա, այդ գաղտնիությունը, այլ բան այստեղ փնտրել չարժի։ Եվ այն, որ մենք մեկ հանդիպում ենք ունեցել, որի բովանդակության մասին նախապես պայմանավորվել էինք, հա, չխոսել հրապարակային, բոլորովին չի խոսում այն մասին, որ ինչ-որ գաղտնի բան է տեղի ունենում, ոչ մի գաղտնի բան չկա, նորից ասեմ, ոչ մի նոր հարց չենք տվել, ոչ մի նոր պատասխան չենք լսել։ Ուղղակի սա փող այց էր, որը շատ կարևոր էր։ Շատ կարևոր էր, քանի որ ազդարարում է ինչ-որ նոր պրոցեսի սկիզբ, եւ մենք պետք է իհարկե շատ զգոն լինենք, քանի որ գիտակցում ենք, որ Ադրբեջանը փորձելու է իր նպատակներով օգտագործել, իր շահերն է փնտրում կապիտալիզացիա անելու համար, բայց մեր դիվանագետներն էլ իրենց գործն են անում, ու ինչու ենք մենք կարծում, որ մեր դիվանագետները ավելի թույլ են, քան իրենց դիվանագետները։ Իսկ որպես լրագրող, ինչը ձեր աչքից չվրիպեց։ Գիտեք, իհարկե նկատվում է, որ երկիրը հարստացել է, այսինքն Բաքվի կենտրոնի շքեղ երկրներից դատելով նկատվում է, որ շատ ավելնորդ փող կա, բայց դրանով չէ պետք դատել երկրի հարստության մասին։ Ինձ ավելի հետաքրքիր է, թե որքան են ստանում մարդիկ, օրինակ սովորական գործարանում, հա, աշխատող մարդիկ, հա, այցելել ենք այդպես մի գործարան, պարզվում է մարդիկ 150-200 դոլար են հաստատում։ Պրովինցիայում, հա, ինչ-որ մարզերում, Գյանջայում, Գուբայում փողոցներում մեքենաներ են, որոնք նույն խորհրդային մեքենաներն են, որոնք հայկական ինչ-որ, հա, գյուղերում են, հա, հին խորհրդային ռուսական, այսինքն նկատվում է, որ սովորական մարդիկ ապրում են հենց այնպես, ինչպես մեզ մոտ, ինչպես Արցախում, հա, եւ դա հավանաբար Ադրբեջանում այդ կոռուպցիայի մասշտաբների հետևանքն է, հա, հարուստները ավելի հարուստ են, իսկ աղքատները նույն աղքատներն են, ինչպես եղել են։ Եթե լինեն նորից նոր առաջարկ փոխայցերի հետ կապված, ինչ հարցադրումով եք գնալ։ Եթե այդպիսի առիթ կլինի, կզգտեմ օգտագործել հնարավորությունը, արդեն ոչ թե պարզապես գնալ տեսնել, վերադառնալ պատմելու համար, այլ իմ պրոֆեսիոնալ գործունեությունը այնտեղ ծավալելու համար, եթե ես կարողանամ այնտեղ նկարահանել ավերագրական ֆիլմ, այն ֆիլմը, որը ես կցանկանամ, եթե այդ հնարավորությունը ինձ տան, կամ տեսանյութերի ինչ-որ շարք, ես կձգտեմ օգտվել այդ հնարավորությունից, եթե երաշխավորված լինի, որ ինձ վրա ճնշում չի լինելու եւ ես կարողանամ անել այն, ինչ կցանկանամ։ Վստահ չեմ, որ դա իրատեսական է առայժմ, բայց ես նման ցանկություն այսօր դեկտեմբերի 10-ն է, մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օրը, որպես լրագրող համընդհանուր իրավունքի իրացման տեսանկյունից մենք ինչ ունենք պաշտպանելու։ Դե մարդու իրավունք ասելով դա չի նշանակում, որ եվրոպացիները պետք է պաշտպանեն մեր իրավունքները, հա, մենք պաշտպանում ենք յուրաքանչյուրս մեր անձնական իրավունքները, մեր ընտանիքի իրավունքները, մեր ազգի, մեր պետության իրավունքները, հա, մարդու իրավունք ասելով ես պատկերացնում եմ հենց դա։ Շնորհակալություն։ Կանչեմ։Ուրախ եմ, որ նորից կայանում է մեր հանդիպումը, եւ այսօր դեկտեմբերի 10-ն է, շատ մի կարեւոր փաստ անկախության հանրաքվեն տեղի ունեցավ, բայց այս տարիների կտրվածքով ինչ ենք մենք հաջողել։ Նախ հաջողել ենք անկախությունը, դա ամենակարևոր ձեռքբերումն է։ Հանրաքվեի արդյունքները արդեն իսկ ամրագրեցին եղած փաստը, որ Արցախը եւ Արցախի բնակչությունը, հասարակապես հայ բնակչությունը երբեք չի կարող ապրել
օտար տիրապետության տակ ու չի պատրաստվում ու չի ապրելու։ Այդ փաստը ամրագրեցին առաջին հերթին։ Ադրբեջանական կողմը ինչ է ուզում մեզ ապացուցել կամ մեզ կամ աշխարհին կամ իրենք իրենց, իբր հակամարտության սկիզբը իրենց նշած օկուպացիան, ինչ որ տարածքների, հա, բայց նախ դա ինչ որ տարածք չէ, բոլորս գիտենք, դա հայերի պատմական հայրենիքն է, եւ երկրորդը աշխարհում որևէ հակամարտություն չի ծագում օթից ինչ որ մեկի ինչ որ մի տարածք օկուպացնելու հանկարծակի ցանկությունից։ Գիտենք, որ հիմնական խնդիրը նախ Արցախի բնակչության այս բառնացող ֆիզիկական գոյության վտանգն էր, ինչն էլ իր հերթին անհրաժեշտ ու անհապաղ էր դարձնում արդեն արտաքին ինքնորոշման ճանապարհով առանձին պետականություն հիմնելու կամ Մայր-Հայաստանին միանալու անհրաժեշտությունը, դրանք արդեն այդ ուղի հարց է, անկախ թե Մայր-Հայաստանի հետ, բայց ամենակարևոր հարցը, որ երբեք հայկական բնակչությունը առավել եւս պատմական հայկական տարածքում չի կարող գտնվել ադրբեջանական պետականության մեջ որևէ կարգավիճակով, թեկուզ ամենաբարձր, թեկուզ գիտեմ աննախադեպ աշխարհում գոյություն ունեցող կարգավիճակներով։ Սա միջազգային իրավունքում էլ արդեն վերջին տարիներին մասնավորապես այդ սկզբունքը ամրագրվում է, անգլերեն եթե ձևակերպենք remedial cessation, հա, այսինքն երբ որ ֆիզիկական գոյությունը պարզապես պահպանելու անհրաժեշտությունից ելնելով տվյալ տարածքում բնակվող եւ մեծամասնություն կազմող բնակչությունը գնում է արտաքին ինքնորոշման ճանապարհով եւ երբեք չի կարող լինել ներքին ինքնորոշում։ Սա էլ հարցի դեռևս այլ կողմն է, որ Արցախը երբեք չի եղել անկախ ադրբեջանական պետության մաս, ինչպես բոլորս գիտենք, բռնակցվել է արդեն խորհրդայնացված Ադրբեջանին, այսինքն եղել է ընդհանուր խորհրդային միության կազմում, ոչ թե ինչ որ ադրբեջանական անկախ պետականության կազմում, սա էլ հարցի մյուս կողմն է։ Հարցի մեկ այլ կողմն է, որ Ադրբեջանը ինքն էլ սահմանադրական ակտով անկախության հրաժարվում էր խորհրդային իրավահաջորդությունից եւ ընդունում էր Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդությունը, չեղարկելով 1922 թվականի դեկտեմբերի 30-ի ԽՍՀՄ կազմավորման մասին պայմանագիրը ու դրանից բխող ակտերը։ Այսինքն ամեն տեսանկյունից սա իրավական որոշում էր, ճիշտ որոշում էր եւ բխում էր եղած անհրաժեշտությունից։ Հենց դրա վրա էլ հիմնված է եղել եւ հիմնված է մանավանդ գործընթացը մեր պատկերացում, այսինքն մենք ինչն ենք կարևորում՝ Արցախի կարգավիճակը եւ անվտանգությունը։ Գաղտնիք չէ, որ մեզ առաջնահերթ այդ խնդիրներն են հետաքրքրում։ Ընդհանուր սկզբունքների շուրջ համաձայնության գալիս ենք, որ այդ սկզբունքների շրջանակներում այո, խնդիրը պետք է լուծում գտնի, որպեսզի դա լինի խնդրի լուծում բազմակողմանի, ոչ թե միակողմանի, բայց առաջնահերթ, եթե չլուծվի Արցախի կարգավիճակի հարցը, այն էլ հստակ է ամրագրված, որ այդ կարգավիճակը երբեք որևէ ձևով չի կարող լինել ադրբեջանական պետականության կազմում, եւ անվտանգության ապահովման հարցը հնարավորինս ամուր մեխանիզմներով, ապա մյուս հարցերը չեն կարող լուծվել։ Իսկ Տարոն, ինչպես եք դիտարկում ադրբեջանական պատվիրակության հայտարարությունը, որը տեղի ունեցավ Բրատիսլավայում մարտգործնախարարների հանդիպումից առաջ? Այդ հայտարարությունից մի օր առաջ Էլմար Մամեդյարովը, Ադրբեջանի արտգործնախարարը, էլի նշել էր, որ կարգավորումը պետք է լինի փուլային ճանապարհով, հա, դա այն է, ինչ անընդհատ իրենք ուզում են պնդել։ Այդ հայտարարությունը լսեցան, որը նաև շրջանառվեց ԵԱՀԿ-ի կողմից, ու ինչպես մակրոմ, այնպես էլ ԵԱՀԿ-ում տրամադրում են փաստաթղթերը եւ նրանք շրջանառում են, այսինքն դա իրենց կարծիքը չէ, բնականաբար։ Էլի իրենք նշում էին դեռևս հանդիպումից առաջ արտգործնախարարների, թե կարգավորումը պետք է լինի իրենց պատկերացրած ճանապարհով, այսինքն տարածքային ամբողջականություն, զորքերի դուրսբերում եւ այլն, իրենց այդ հայտարարությունները, որ ամեն օր լսում ենք, բայց առնվազն դա հերթական անգամ վկայեց, որ ադրբեջանական կողմը ավելին քան ապակառուցողական դիրքորոշում ունի այս բանակցային գործընթացում եւ իրենք ըստ էության չեն փոխում իրենց ռազմավարությունը, ու նույնիսկ մարտավարությունը չեն փոխում, ու քանի դեռ իրենք չեն փոխել, մենք ըստ էության պետք է բանակցենք, բայց այլ ընտրանք չունենք, քան ինքներս մեր տնտեսությունը եւ բանակը ազորացնելը։ Տարոն, ինչպես եք դիտարկում Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությունը, փորձագիտական շրջանակներում շատ է քննարկվում այս արտահայտությունը Արցախը Հայաստանը եւ վերջ։ Մենք
չափից շատ ենք մտածում ինչի ինչի վրա ինչպես կարող է ազդել, երբեմն կամ պետք է։ Նույնիսկ միջնորդ երկրները հասկանում են, որ միշտ եղել է այդպես եւ միշտ այդպես կլինի, որ կա հռետորաբանության մաս, որը ներքին լսարանի համար է։ Ադրբեջանի դեպքում այնպիսի հայտարարություններ կան, որ եթե իրենք սկսեին մտածել, բասա ինչպես կազդի, նա ինչպես կազդի, պետք է Երևանը գրավեն։ Կա, պետք է Երևանը գրավեն, Զանգեզուրը, չէ՞, Սևանը, Գյոյչան, ինչպես իրենք են նշում, ռազմական գործոնը եւ այլն, դրանց մասին չեմ խոսում, դրանք անընդհատ մեր կողմից ընդգծվում են բանակցային գործընթացում։ Այս դեպքում տարբեր կերպ կարելի է մեկնաբանել։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Պատմական կոնտեքստում, այո, պատմական Հայաստան է, ով այլ կետ կարող է նշել, ով կարող է կասկածի տակ դնել, վիճել դրա հետ։ Ի վերջո, ոչ ոքի չեն խափում։ Այսօր Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորն է, բանակցային գործընթացի տեսանկյունից նայենք, այո, Արցախը բանակցությունների անմիջական սեղանից դուրս է մղվել, բայց բանակցություններում ներկա է ամեն դեպքում Հայաստանի Հանրապետության արտգործ նախարարը, թե հանդիպումներից առաջ, թե հանդիպումներից հետո Արցախի արտգործ նախարարի հետ պարտադիր քննարկում է այն օրակարգը, որը պետք է լինի բանակցություններին։ Արցախը գործընթացի մեջ է, ին փոքր անուղակիորեն, ոչ ուղակիորեն, բայց գործընթացի մեջ է։ Ինչ վերաբերում է հենց բանակցությունների սեղանին նստելուն, ապա այդ հարցը բարձրացվել է, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ դա չի կարող կես տարում կամ մեկ տարում լուծվել։ Ամեն դեպքում արձանագրենք օրինակ լրագրողների այցը։ Ժողովրդական դիվանագիտություն, չէ, կամ track to, ինչպես նշում են անգլերենում, առնվազն այս մակարդակում Արցախի ուղիղ ներգրավման շատ հաջող փորձ էր։ Իհարկե կարևորը գործընթացն է, պարտադիր չէ անընդհատ շեշտել, որ տեսեք ու տանել մցնել Ադրբեջանի աչքը, որ տեսեք ինչպես ստացվեց, որ Արցախի հանրային հեռուստաընկերության լրագրողը, որպես հենց Արցախի հանրային հեռուստաընկերության լրագրող եկավ ձեր մոտ, այդպես էլ ներկայացավ, եւ դա կազմակերպված էր ԵԱԿ-ի գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Գրասենյակի կողմից, երկրների համաձայնությամբ, եւ երբ որ ձեր լրագրողները եկան Արցախում, նրանց դիմավորեցին եւ ուղեկցեցին եւ ամեն ինչ կազմակերպեցին Արցախի համապատասխան գերատեսչությունների ներկայացուցիչները, որպես լիարժեք անկախ երկրի սուբյեկտի ներկայացուցիչներ։ Եթե հիշենք իրենք ինչ հռետորաբանություն են օգտագործում, օրինակ 2014 թվականի դիվերսանտների դեպքում, հա, այդ Դիլգա Մասկերովի, Շահբազ Գուլիևի, նրանց սպանված երրորդ ընկերոջ, որ այցելել էին իրենց պապերի գերեզմաններ, ծնողների եւ այլն, մի կողմ ենք թողնում, որ դա ամբողջովին սուտ է, հա, բայց իրենք փորձում էին լեգիտիմացնել, որ ճիշտ այցելության եղանակը հենց դա է, առանց հարցնելու, առանց թույլտվություն ստանալու, ուղղակի սահմանահատելով, հա, ու տարածքներ գնալով, հա, բայց այստեղ իրենց լրագրողները ցույց տվեցին, որ եթե ուզում ես գալ Շուշիի մսկիթը տեսնել, Աղդամը, Քարվաճառը, հա, Կաշաթաղը, Վերձորը, ապա պետք է թույլտվություն ստանաս Արցախի իշխանություններից համապատասխան սահմանված կարգով, ինչպես բոլոր օտարերկրացիների համար։ Կարևորը գործընթացն է, որ գիտենք, որ դա հենց այդպես էլ եղավ։ Խոսենք այն մասին, որ Ադրբեջանում խորհրդարանական ընտրություններ են սպասվում նոր տարում, արդյոք հայաստանյան զարգացումները նպաստեցին, որ Ադրբեջանն էլ վերափոխվի երիտասարդանա խորհրդարանը։ Չասենք դա դրա անմիջական հետևանքներ, Ադրբեջանում սա հասունացած գործընթաց էր, որը արդեն վերջին 5-6 տարվա ընթացքում ընթանում է, այսինքն իշխանության տրանսֆորմացիան նույնիսկ այդպես կարող ենք նշել։ Քիչ-քիչ 2013 15 հետո արդեն այդ թվականներից սկսած 5 գործիչները, 5 նախարարները, որոնք բիզնեսմեններ էին խոշոր, որոնք Էյդար Ալիևի մարդիկ էին եւ իշխանության էին օգնել մնալ նաեւ Իլհամ Ալիևին, բարձրանալ նաեւ նրա կնոջը, հա, նրանք հեռանում են կամ հեռացվում են պարզապես, հա, ու նրանց փոխարեն գալիս են ավելի լոյալ մարդիկ, որոնք չունեն ինչ-որ առանձին ազդեցություն։ Սա մեկ,
Մյուսը մի գուցե ինչ որ չափով ավելի արագացրեցին Էստոնիան իրադարձությունները իրենց այս գործընթացները, որովհետև հա իրենք ինչ են փորձում անընդհատ նշել, մենք չենք գնում հեղափոխությունների ճանապարհով, մենք գնում ենք բարեփոխումների։ Իրենք փորձում են ավելի հավասարակշռված քաղաքականություն խաղալ, նայած այս պահին որտեղ է ոնց ձեռքը իրենց ու հարմար։ Դա չի նշանակում, որ իրենք չեն ուզում լավ հարաբերություններ կառուցել եվրոպական երկրների հետ, այդ թվում տնտեսական, քաղաքական, թեև իրենց հասարակությունում ամեն ինչ շատ խիստ վերահսկվում է, բայց ցանկացած հասարակություն, որը լճանում է տարիների ընթացքում, այն էլ այս տարիների, երբ որ մեդիայի դար է, համացանցի դար է, սոցցանցերի դար է, դա ինչ որ տեղերից կարող է դուրս տալ։ Այսինքն իշխանությունը փորձում է այնպես անել, որ ինքը կառավարի այդ գործընթացները, ոչ թե թույլ տա, որ բացը լցնեն այլ ուժեր, այլ Մեհրիբան Ալիևայի այդ ռեսուրսային, կլանային պայքարը, կամ ասենք քաղաքական տրիումֆը, այս գործընթացները առնվազն ցույց են տալիս, եթե չես օգտվելուցենք, որ նախագահի աշխատակազմ են գալիս Մեհրիբան Ալիևայի մարտիկ, ինձ նրա օկնականը բաժնի ղեկավար դարձ նշանակվեց վերջերս, փոխնախարարներ, նախարարներ են նշանակվում նրա մարտիկ, ցույց է տալիս, որ ամրապնդվում են նրա դիրքերը։ Չեմ կարծում, թե ինչ որ էական փոփոխություններ կլինեն մեզ համար, լինի իրենց նախագահը Իլհամ Ալիևը, թե Մեհրիբան Ալիևան, որովհետև Մեհրիբան Ալիևան եթե լինի նույն համակարգի վրա է հենվելու։ Հաջորդ տարում էլ ըստ էության հիմնական օրակարգը նույնն է լինելու ու մենք այլ ելք չունենք այն սովորելու, որ սա է մեր օրակարգը ու այս օրակարգի վրա մենք պետք է զարգանանք, ոչ թե երազենք, թե ինչ կլիներ եթե կամ ինչ կլինի եթե, ինքներս պետք է կառուցենք դա։ Կարող ենք ամեն օր մտածել, վայ վաղը պատերազմ կլինի թե չէ, վայ այսօր կլինի թե չէ, դամ ինչ կլինի եւ այլն եւ այլն, հա, բայց մենք 30 տարի է դրա մեջ ենք ապրում։ Իսկ վերջապես ժամանակն է բոլորին սովորելու, որ սա է եւ սա է մեր ստարտային պայմանները, այստեղից սկսած պետք է մենք կառուցենք մեր մնացածը։ Շահկապված են տնտեսությունը եւ բանակը։ Եթե տնտեսությունը չի զարգանում, չի կարող զարգանալ բանակը, չի կարող ամրանալ պաշտպանությունը եւ այլն, այսինքն սրանք պարզ ճշմարտություններ են, այսինքն պետք է եւ զարգացնել տնտեսությունը եւ կապերը եւ բնականաբար բանակը, որովհետեւ մեր անվտանգության երաշխավորը մենք ենք, ոչ թե ինչ որ խաղաղարար ուժեր, երրորդ կողմեր, չորրորդ կողմեր, առավել եւս Ադրբեջանը, ինչի մասին իրենք երազում են, հա, թող երազեն, իսկ մենք մեր գործը շարունակենք, մեր պաշտպանությունը։ Շնորհակալություն։